Հարգելի գործընկերներ, մեր ընկերների մի մասը դեռևս չի եկել, բայց ամեն դեպքում ժամանակը խնայելու համար սկսենք. Մի քանի խնդրահարույց կետեր կան, որոնք անընդհատ շեշտվում են և մամուլում, և մեր գործընկերների կողմից, և ես կուզեի հիմա այդ կետերին հակիրճ անդրադառնալ. Առաջինը ընդհանրապես տնտեսական հեղափոխության թեմային է վերաբերում։ Մենք պետք է հստակ վերջիվերջո սահմանենք, ինչա տնտեսական հեղափոխությունը, որովհետև իրականում ստեղ ընկալման տարբերություններ կան։ Հնարավոր է մենք ընկալենք տնտեսական հեղափոխությունը որպես մի իրավիճակ, երբ մեր երկրում օրինակ ավելի շատ ներդրումներ են արվում արտաքին։ Հնարավոր է, որ ընկալենք իրավիճակ, երբ որ մեր համախառն ներքին արդյունքը պետք է կրկնապատկվի, արտահանումը դառնա համախառն ներքին արդյունքի 50%-ի եւ այլն։ Բայց եթե մենք խոսում ենք հեղափոխությունից, նշանակում է դրա տակ ինչ-որ փիլիսոփայություն կա և ինչ-որ արժեքների համակարգ։ Առավելապես, ինչպես հեղափոխության ժամանակ, մարդը ամենակարևոր արժեքն է գործընթացի և այս ամբողջ պրոցեսի հիմնական դերակատարը։ Եվ ինչով է Հայաստանում առկա իրավիճակը հիմա աշխարհի ուշադրության կենտրոնում, որ մենք բացառիկ հնարավորություն ունենք մարդկային ստեղծարար ուժը դարձնել տնտեսական աճի հիմնական գործոն։ Այսինքն մենք հստակ հայտարարում ենք, որ Հայաստանում ոչ թե կապիտալն է տնտեսական աճի շարժիչ ուժը, այլ մարդկային ստեղծարար ուժը։ Եվ ստեղ է հեղափոխությունը։ Այսինքն, եթե մեր գործընկերները ուզում են մեզ նոր ճանապարհներ ցույց տան, պետք է ցույց տան այն ճանապարհները, որոնք հնարավորություն կտան ինչպես անել, որ մարդիկ ավելի շատ ստեղծագործեն մեր երկրում, ավելի լավ աշխատեն մեր երկրում, ավելի լավ մարդիկ զգան իրենց այդ աշխատանքի մեջ, սիրեն այդ աշխատանքը։ Մենք էլ մեր աշխատանքը վերջի վերջո, որովհետև մեր դահլիճում տխուր է անընդհատ անցնում օրը, եթե նկատել եք, ժպիտ չկա մեր դահլիճում։ Այդ նշանակում է մենք էլ մեր աշխատանքից հաճույք չենք ստանում, ու այդ շատ վատ է։ Մենք մեր աշխատանքից պետք է սկսենք հաճույք ստանալ, իհարկե այստեղ լուսամուտներ չկան, ամեն ինչ արված է, որ մենք վատ զգանք մեզ, բայց մենք պետք է փորձենք կոտրել այս իրավիճակը և փոխել իրավիճակը։ Մենք պետք է ժպտանք, և այն ամեն ինչը, ինչը ասում ենք մեր ժողովրդին, պետք է ժպիտով ասենք, որովհետև եզակի հնարավորություն է մեր ժողովրդի համար վերցնել իրավիճակը իր ձեռքը տնտեսության զարգացման և ստեղծարար աշխատանքը դարձնել առանցքային գործոն զարգացման համար։ Մյուս խնդիրը, ասում են, որ կառավարության ծրագրի մեջ շատ են նմանությունները նախորդ կառավարությունների ծրագրերին։ Եթե վերցնենք ինչ անել հարցի տեսանկյունից, հնարավոր է շատ են նմանությունները, որովհետև օրինակ ճանապարհ պետք է սարքենք և նախորդ կառավարության և այս կառավարության խնդիրներից օրինակ մեկը ճանապարհ սարքելն է։ Բայց հիմնական տարբերությունը ինչումն է։ Մենք հայտարարում ենք, ինչ նպատակով պետք է աշխատենք, այսինքն ում համար է այս ամեն ինչը արվում և ինչպես անենք։ Եվ հայտարարվում է, որ հիմնական նպատակը մարդն է և մարդու զարգացումը ծրագրի։ Որովհետև եթե մարդու զարգացումը չլինի, այլ ասենք այն թիվը, օրինակ 5%-ը, որ քննադատում ասում են 5%-ը դրված, եթե լիներ 9% կամ 15%, ինչ կփոխվեր դրանից։ 5%-ը նվազագույն շեմ է դրված, որպեսզի մենք հասկանանք, որ դրանից ներքև մեր բյուջեի ծախսերի կատարման տեսանկյունից խնդիր կունենանք։ Բայց ինչպիսին կլինի իրավիճակը, շատ դժվար է կանխատեսել։ Մեր գործընկերը քիչ առաջ խոսում էր, որ տնտեսության զարգացման մոդելը պարզ չի։ Պարզ չի, որովհետև մենք չենք կարող հիմա մոդել դնել տնտեսության զարգացման հիմքում, որովհետև մոդելը կաղապար է, իսկ մենք չենք կարող ստեղծագործ պրոցեսը կաղապարի, երբ որ մենք խոսում ենք հեղափոխության մասին, հեղափոխական արժեքների մասին։ Եվ մյուսը ինչպես անել, այդ ինչպես անել հարցի պատասխանը ծրագիրը ամբողջությամբ տալիս է, ազատ դաշտ ստեղծելով, կոռուպցիայի զերծ հանրություն ստեղծելով։ Այսինքն մենք էլի հնարավոր է նույն ճանապարհը կառուցենք, բայց ճանապարհը կկառուցենք մեր ժողովրդի համար, Հայաստանի քաղաքացու համար, այլ ոչ թե այն բանի համար, որ Իրանի բեռնատարը անցնի Վրաստան,
Այդ էլ է շատ կարևոր նպատակ։ Բայց մեր երկրի ցանկացած գործողության վերջնանպատակ մարդն է, մեր երկրի քաղաքացին։ Եվ ինչպես անենք, անենք այնպես, որ ուտեղից կոռուպցիոն ռիսկերը բացառենք այդ ճանապարհը կառուցելու պրոցեսում։ Մի շատ կարևոր խնդիր կա կապված է լավատեսության հետ։ Այս ամենամեծ ռեսուրսն է հիմա, որ կուտակված է, և մենք այս ռեսուրսը պետք է սնենք բոլոր կողմերից, բոլորս, որովհետև եթե ուզում ենք մեր երկիրը զարգանա, այս լավատեսության պաշարը չպետք է թուլանա, այլ պետք է ուժեղանա։ Դրա համար բոլորս մեր դերը ունենք։ Կառավարությունը իր դերը, հավասար պայմաններ ստեղծելով, ժողովուրդը իր դերը ունի, ստեղծարար աշխատանքով, անընդհատ աշխատելով ու սովորելով։ Պետք է միջավայր ստեղծենք, որ բոլորս հաճույք ստանանք մեր սովորելուց։ Մարդկանց տարբեր գործոններ կան, որ դրդում են ծուլությամբ։ Ամենակարևոր գործոնը, եթե մարդը չի գտնում իր սրտի թելադրած կրթությունը կամ աշխատանքը, եթե չգտավ, գնում է ծուլության։ Այդ ես ամենուր իմ ընտանիքում իմ մեծ աղջկա օրինակով գիտեմ։ Հենց որ այդ կրթական առարկան իրան հետաքրքիր չի, ինքը ծուլանում անհնար է սովորի այդ առարկան։ Այսինքն մենք պետք է այնքան բազմազանություն ապահովենք և մեր կրթական համակարգում, և մեր տնտեսության մեջ, որ մեր երկրի բոլոր քաղաքացիները իրենց հարմար, իրենց սրտի թելադրած զբաղմունքը, կրթությունը և աշխատանքը կարողանան գտնել։ Այս լավատեսության տեսանկյունից մի կարևոր խնդիր էլ կա, այդ էլ մեր ընդդիմադիր գործընկերներին, ընդհանրապես մի քիչ ընդդիմադիր բառը շատ սխալ է օգտագործել, որովհետև մենք բոլորս մեկ իշխանության մաս ենք և իրար հետ սկսում ենք աշխատել, աշխատել հանձնաժողովներում, աշխատել նախագծերի վրա և այլն։ Հիմա ընդդիմության դերը ճանապարհներ ցույց տալն է։ Եթե մենք սահմանում ենք նպատակը և ասում ենք, որ մեր նպատակն է նա, որ մարդիկ մեր երկրում երջանի կլնեն և մարդու ստեղծարար աշխատանքը ամենակարևոր գործոնն է մեր երկրի աճի, նշանակում է ակնկալում ենք, որ դուք լրացուցիչ ճանապարհներ ցույց կտաք։ Այսինքն մեր տեսած ճանապարհին կգումարեք ևս մի քանի ճանապարհ և հանրությունը ընտրելու շատ տարբերակներ կունենա։ Եվ մենք չենք ակնկալում, որ դուք ուղղակի կսևացնեք այն ճանապարհները, որոնք որ նախանշվում են։ Այս շատ կարևոր հարց է, ես խնդրում եմ և մեր ընդդիմադիր ընկերներին, և հատկապես լրագրողներին, որովհետև հիմա էլ, որ դուրս ենք գալիս միջանցքներում էլ, կարող է լրագրողը կանգնացնի ու հարցնի, ասի, այս մարդը, այս մարդուն ասելա բոմժ, դու համաձայն ես այդ կարծիքին, թե չէ։ Այս է պատմությունը լրագրության հիմի, ցավոք սրտի։ Եթե լրագրողը չի գիտակցում, որ ինքն էլ պետք է արժեք ավելացնի և որ ինքը պետք է խոսի այսօրվա գործողություններից և մեր ապագա պլաններից, տեսեք ինչի պետք է լրագրողը ապագա պլաններից խոսի, որովհետև մենք պետք է կապված լինենք իրար հետ այսօր և կապված լինենք իրար հետ վաղը։ Եվ այսօր պետք է դնենք մեր վաղվա ամուր կապերի հիմքը, որտեղից իմանանք այդ մասին, դա հիմնական ֆունկցիան լրագրողներիննա։ Մի շատ կարևոր խնդիր, որ կուզեի նշել արդեն կառավարության ծրագրի մեջ, մենք նշում ենք, որ այո, տնտեսության հեղափոխության հիմնական դերակատարը ձեռնարկություններն են և մարդիկ, ես շատ կուզեի, որ հիմա, երբ որ կառավարությունը սկսի աշխատանքը, ստեղծվեն հարթակներ, որոնց միջոցով ձեռնարկությունները ուղիղ կապ կունենան կառավարության հետ, բոլոր ոլորտներում, գինեգործության, դեղագործության, այսինքն, եթե մենք ասում ենք արտահանումը մեր համար էական է, բոլոր ոլորտներում ձեռնարկությունների և կառավարության կապը ստեղծող հարթակներ պետք է ունենանք, հարթակները իհարկե առավելապես պետք է ֆինանսավորվեն մասնավոր հատվածի կողմից, բայց քանի որ դրա կարևորությունը նաև գիտակցվում է կառավարության կողմից, այն կարող է սկզբնական շրջանում նաև խրախուսվել կառավարության կողմից և արմիությունների գործունեության մասով, և մասնագիտական և գործարար միությունների մասով։ Հիմա ինձ, երբ որ ես դուրս էի գալիս, մեր սենյակում երկու մարդ, Ռիման և Գրիշան, վարորդը և գործավարը, ասեցին, որ ես պետք է կողմ քվեարկեմ ծրագրին, որովհետև իրենք վստահում են, որ այս առաջնորդությամբ մեր երկիրը կգնա առաջ, և իրենք պատրաստ են իրենց դերը վերցնել, և մենք բոլորս մեր դերը պետք է գիտակցենք և ճիշտ կատարենք։ Շնորհակալություն։